Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Վանա լիճի ցամքելուն հետևանքով ի հայտ եկած է Ուրարդական շրջանի նավահանգիստ։ Հայ-ադրբեջանական սահմանին միջազգային դիտորդական առաքելությունը դարաձաշրջանային գայունության կարևոր գործոն պիտի ըլլա։ Փաշինյան Միացյալ Ազգերու գազմագերբության ամբիոնին։ Բլինքեն կարևորած է Լեռնային Ղարաբաղի հագամարդության համաբարփակ եւ երկարադեպ ղարքավորման անհրաժեշտություն։ Ադրբեջանի կողմի հայկական մշակութային ժառանգության գոթողներու միդումնավոր ոչնչացումը մարդահրավեր է ողջ մարդկության համար։ Արարատ Միրզոյան։ Օվգիանոսակեդը Արցախ աշխարհի ջարդար քյուղեն։ 1981 թվականի սեպտեմբերի 24-ին Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի անդամները իրականացուցին վան ռազմական գործողությունը։ Մեծամոր հնավայրի դարածքին գադարված բեղումներու ընթացքին հայտնաբերված են բացարիք գդածոներ։ Չերմաստիճանի բարձրացման, դեղումներու նվազման եւ համաշխարային դակացման հետևանքով Վանա լիճի ապամերձ հատվածներուն մեջ ջրին մագարտակը բարբերաբար կփոխվի։ Լիճի մագարտակի նվազման հետևանքով դեսանելի դարձած է Արարատյան թագավորության ժամանակաշրջանի նավահանգիստ դեղագայված ամրոցի ապամերձ հատվածին մեջ։ Այստեղ Երևան եկած են աստիճաններ, որոնք ամրոցեն ուղիղ գիճնեն դեպի լիճը։ Թադելով մեզի հասած դարբեր գառույցներեն եւ քդածոներեն, վստահաբար գրնանք ասել, որ ձովակնացությունը զարգացած եղած է դագավին ուրարդական ժամանակաշրջանին։ Վանի 100-ամյակի համալսարանի քրագանության ջուղի հնագիտության բաժնի վարիչ պրոֆեսոր դոկտոր Ռաֆետ Չավուշօղլու եւ Վանի թանգարանի աշխատագիտները համադեղ ուսումնասիրած են այն դարածքը, ուրգե հնարավոր եղած է նավերով բեռներ դեղափոխել։ Չավուշօղլու նշած է, որ ի հայտ եկած նավահանգիստը գտնվի Արջեշ Խավարի Արապնյա հատվածին մեջ գտնվող Բեկերի ամրոց կոչված ամրոցի փեշերում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան Միացյալ Ազգերու գազմագերբության ամբիոնեն հայտարարած է, որ հայ-ադրբեջանական սահմանի հարագից շրջաններուն մեջ միջազգային դիտորդական առաքելության ներգայությունը կարևոր գործոն պիտի ըլլա դարաձաշրջանային գայունության համար։ Փաշինյան այս հարցին շուրջ խոսած է Միացյալ Ազգերու գազմագերբության գլխավոր համախմբման 77-րդ նստաշրջանի ընթացքին ունեցած ելույթի ժամանակ։ Ադրբեջան ամեն օր ուժի գտիմ է, որպեսի միագողմանի օրեն բարդատրե իր ծրակիրները։ Ադրբեջան այս մեկը գիրականացնե Հայաստանի պետականության, անկախության, ժողովրդավարության վերջ տալու համար։ Բայց ես այստեղ եմ հայտարարելու համար, որ մենք հաստատակամ օրեն դրամատրված ենք մեր ժողովրդավարությունը, անկախությունը, ինքնիշխանությունը եւ դարածկային ամբողջականությունը պաշտպանելու հարցին մեջ։ Գցանգամ ընդգծել, որ դիվանագիտական լուծումները մեր բացարձակ առաջնահերթությունն են։ Բացի անգե մենք կհամարենք, որ առաջնահերթ կարևորություն ունի այս գործընթացին մեջ միջազգային հանրության ամբողջական ներգրավվածությունը։ Մանրամասնած է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Փաշինյան նշած է նաև, որ դարաձաշրջանային գայունության ապահովման համար ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս բերվին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքեն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան Նյու Յորքի մեջ Միացյալ Ազգերու գազմագերբության գլխավոր համախմբման 77-րդ նստաշրջանի ձիրին մեջ հանդիպում ունեցած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու արդակին գործոս նախարար Էնթոնի Բլինքնի հետ։ Վարչապետն ընդրադարձած է Ադրբեջանի կողմի Հայաստանի ինքնիշխան տարածքին նկատմամբ ցերնարգված լայնածավալ հարձակման, կարևորելով դեղի ունեցածին վերաբերյալ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կողմի հնչեցվող հստակ դիրքորոշումներն ու քննահատականները։ Հայաստանի Հանրապետության Կառավարության ղեկավարը բարձր քննադատ է անցամբ բարոն Բլինքնի չանկերը բանակցային կորձընթացին եւ երկխոսության աճակցելու ուղությամբ։ Նիկոլ Փաշինյան կարևորած է նաեւ միջազգային հանրության կողմէ ադրբեջանական գործողություններու դադարդման, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքեն ադրբեջանական ըստորափաժանումներու դուրս բերման, ադրբեջանական կողմին մոտ բահվող հայ ռազմակերիներու վերադարձի ապահովման եւ մարդասիրական այլ խնդիրներու ուղղությամբ համարժեք արձականքի կարևորությունը։ Էնթոնի Բլինքեն ընդգծած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու պատրաստակամությունը շարունակելու չանկերը բանակցային եւ խաղաղ գործընթացին, կարևորելով Լեռնային Ղարաբաղի հագամարդության համաբարփակ եւ երկարադեպ ղարքավորման անհրաժեշտությունը, այդ թվին Լեռնային Ղարաբաղի ժողովրդին համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արդակին գործոս նախարարը կարևորած է Նյու Յորքի մեջ Հայաստանի եւ Ադրբեջանի արդակին գործոս նախարարներուն հետ երագոմ հանդիպումը եւ հույս հայտնած, որ երկխոսությունը հարաճիգային եւս պիտի շարունակվի։
Սեպտեմբերի 22-ին Նյու Յորքի մեջ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Արարատ Միրզոյան մասնակցած է հնագույն քաղաքագրթություններու ժողովի նախարարական հանդիպման եւ հանդես եկած ելույթով, ուր մասնավորապես նշած է. Մեծարքո ներկաներ։ Ինձի համար մեծ պատիվ է մասնակցել հնագույն քաղաքագրթություններու ժողովի նախարարական հանդիպման։ Մենք հանձնարու ենք աշխուժ գերբով աճակցելու եւ նվաստելու միջմշակութային երկխոսության, փոխադարձ ըմբռնման եւ փոխհամացայնության ամրապնդման ուղված համադեղ չանկերուն։ Ճիշտ այս պահուն 2020 թվականի պատերազմեն ետք ադրբեջանական վերահսկողության դակ անցած Արցախի տարածքներուն մեջ Ադրբեջան գոչնչացնե հայկական մշակութային ժառանգությունը։ Ադրբեջան գցանգա շղթել հայկական ժառանգության կոյությունն անգամ։ Ադրբեջանի գողմի մշակութային ժառանգության գոտողներու միդումնավոր ոչնչացումը մարդահրավեր է ոչ միայն Հայաստանի, այլև ողջ մարդկության համար, եւ այն պետք է խստորեն դադարդվի եւ հասցեակրվի։ Այս առումով մենք բարձր կգնահատենք Արցախի մեջ անգախ փորձագիտական առաքելություն ուղարկելու ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաջարկը, որուն իրականացման մինչեւ օրս կխոչընդոտե Ադրբեջան։ Հույսով ենք, որ մեր համադեղ ճանկերն ու նվիրվածությունը թույլ բիդիդան մեզի հետամուտ ըլլալ մեր բարդավորություններուն եւ ալ ավելի ամրաբնդել մեր գաբերն ու համակորձակցությունը։ Օվգիանոսակետ, ֆիզիկական եւ ուսուցողական գիտություններու դոկտոր, վաստակավոր պրոֆեսոր, ռուսյո գիտություններու ակադեմիայի ակադեմիկոս, թղթակից անդամ Արդեմ Սարգսյան, հեղինակ եւ համահեղինակ է ավելի քան 250 գիտական հոդվածներու, այդ թվին 13 մենակրության, որոնք լույս ընձայված են ռուսերեն, անգլերեն, չինարեն։ Գիտնականի աշխատությունները գվերապերին համաշխարային օվգիանոսի Չերմաստիջանի, հոսանքներու եւ գլիմայական այլ բնութագիրներու դեսության եւ հաշվարկներու մշակման։ Օվգիանոսակետը սպաղած է նաեւ Սևանալիջի մագարտակի բարձրացման խնդիրներով եւ անոր եղանակներուն մասին ունի հեղինակային աշխատանքներ։ Արդեմ Սարգսիսի Սարգսյան զնած է Արցախի Մարդունի շրջանի Ջարդար քյուղը 1926 թվականի սեպտեմբերի 23-ին։ Ագնարու գիտական աշխատանքներուն, հայտնագործություններուն եւ քյուդերուն համար հայասկի գիտնականը արժանացած է շարք մը բարգևներու։ Արդեմ Սարգսյան այն 8 գիտնականներեն մեկն է, որոնք արժանացած են նաեւ Մագարովի անվան մրցանակին։ Ագանավոր գիտնականը սերտ գաբեր բահբանած է հայրենիքին եւ ծննդավայրին հետ, այցելած ու սպաղած է անոր արչեւ զարացած խնդիրներով։ 1981 թվականի սեպտեմբերի 24-ին 4 հայ երիտասարդներ՝ Վասկեն Սիսիլյան, Արամ Բասմաջյան, Հակոբ Ջուլֆայան եւ Քևորգ Գյուզելյան, գրաված են Փարիզի մեջ Թուրքիո Թեսպանադունը 15 ժամ այնտեղ բահելով ավելի քան 50 բադանցներ։ Վան գործողության ժամանակ Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի հիմնական բահանջներն էին պաշտոնական երաշխիքներ տալ, որոնք պիտի ապահովեն թե արևմտյան Հայաստանի բռնակրաված հողերուն մեջ, թե թրքական մեծ քաղաքներուն մեջ ապրող հայության իրավունքները, առանց որևէ գաշկանդումի արդահայտելու եւ զարգացնելու իրենց ազգային, մշակութային եւ գրոնական ավանդույթները։ Պաշտոնական երաշխիքներ տալ, որ միջազգային գազմագերբություններուն թույլ դրվի մշտական հսկողության դակ առնել բռնակրաված հողերեն ներս գտնվող հայկական մշակութային գոթողները։ Մահաբարտներու թադը դեղի ունեցավ Փարիզի մեջ։ Երբ թադավորը հայտարարեց «Մեղատրիալներ, ոդկի», թահլիճին մեջ գտնվող բոլոր հայերը ոդկի կանգնեցան։ Նպատակը մեկն էր՝ բարձրացնել արևմտյան Հայաստանի հարցը, որ Թուրքիա ամեն կինով կփորձեր փակել։ Մեծամոր հնավայրի տարածքին 2022 թվականի սեպտեմբերին մեկնարկած Բեղաշրջանի ընթացքին հայ լեհական արշավախումբը հայտնաբերած է բացարիք կդածոներ։ Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթի եւ մարմնագրթության նախարարութենեն հայտնած են, որ հնագիտական աշխատանքներն իրականացված են երկու դեղամասերու մեջ՝ միջնապերտեն արևելք դեղագայված քաղաքային թաղամասին եւ Թամբարանաթաշտի հատվածին մեջ։ Աշխատանքներու արդյունքով ի հայտ եկած են անխաթար վիճակով բահբանված Թամբարան, ուր գտնված են տարբեր դարիքի մարդոց գմախքներ։ Հնագիտական նյութերու նախնական ուսումնասիրությունը թույլ կտա Թամբարանը թվարկել նախքան Քրիստոս 2-րդ հազարամյակի վերջին քառորդով։ Այժմ միասին ունգընտրենք Աշուղ Ջիվանիի «Իմ երկը» ստեղծագործությունը։ Կանանում եմ իմ անցյալս, տեսնում եմ ես անկատար, իմ թողած հետքս պաղանցու, ծաղկի պես թույլ ու տկար, մանկությունից մինչև այսօր,
Ներդերեմ մեր ճանապարհ, հետևելեմ իմ արվեստին, նվագելեմ ես քնար։ Այսքան էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։